տեսս մասնագիտությունը մեխանիկա։ Ինչու դառնա բարո։ Պատմանաման մի հատ դասավա, ի մոտ մեխանիկա աշխատում։ Իրան հանում աշխատանքից։ Չէ, ես չեմ ասում հանեք որևէ մեկին։ Դրա համար ուզում եմ։ Ես ձեզ հարցրեցի։ Բա մեխանիկները, մյուսները, ասենք, ինչ են անելու, էլի։ Եթե հիմնարկությունը փակվելա, մնացել ենք առանց աշխատանքի։ Մենք 20-25 մոտենասից ես իմ շրջապատի մեջ կգտնեմ իմ ընկերներին, կխնդրեմ այլ աշխատանք տես ապահովել։ Քանի հոգու եք պատրաստ ձեր ընկերների շրջանում աշխատանքի դեպքում։ Շատ շատ շրջապատս մեծ է։ Հանգրի Ես 10 հոգի վարպետով ասեմ, որ այդ մեքենաները հետ բախվեն արժանացել։ Այլ հարցերն առաջացած։ Դե ես հիմա էլ եմ ասում, իմ մոտ մեխանիկները թվով 3 են ազգերով։ Մնացած գլոբալ խնդիրները մեր մեքենաներն են։ Կատարումա կամաս կենտրոնը։ Մենք առավոտում ենք այսեն ցաղով էլ մենք ընդ մեզ աշխատանքով ապահովել, հա։ Դե կարող է եւ ապահովել։ Դե հիմի ասենք էտի։ Չի կարելու։ Հիմի էյականը։ Մարդիկ վերթագրված են, որ ավտոպը դիգա նոր ասեն։ Բերեք ասենք մեր ցավի մասին, մեր աշխատավարձի, մեր աշխատանքի, եթե հիմի մեր աշխատանքը մենք ստանանք, ո՞նց գնանք թազա նորից աշխատենք։ Եթե հերթագրում են, թող բանկերում վարկերը սառացնեն, միջև մեր հերթագրում դուենք աշխատանք։ Դուք դիմել եք այդ հարցը, գուցե ձեզ ընդառաջում են։ Մենք դիմենք, բայց ո՞վ է մեզ։ Չեմ կարա մեզ տանը։ Ես ներս էի գնում, հանդիպեցի Պարթեկենկո։ Մեկը ես տնորենի հետ։ Մեկը ես աշխատանքի պրոբլեմ չունեմ։ Առաջարկում է պարոն Գրիգորյանը բոլորիդ աշխատանքով ապահովել։ Ինչո՞ւ է խնդիրը։ Բայց ներողություն, պարոն Գրիգորյանը ասաց, որ իրենք ներողություն 424 աշխատատեղ ունեն։ Այսքանին աշխատողները 900 եւ ֆուլային է լինել։ Ներողություն, մենք այսօր 400-ից ավելացնում ենք 600։ Ներեցեք, այս մարդիկ ասում են իրենց վարկերը սառեցրեք, մինչեւ վերջնականապես աշխատանք իրենց դրամադրեք։ Դա բաց կապետանից պետք է պահանջել։ Ամեն դեպքում վարկերը սառեցնելու լիազորությունն է կապետարանը։ Առաջարկեք ես մասնակցություններ։ Ինչ բողոքի։ Այդ տեսեք, հիմա լինեց մենք ամեն օր այսօր ենք տես բային, հենց հիմա օրականքային մեր հարցերի վերջին հարցը հիմնարկի հաստիկացությունն ավելացնելն է։ Եվ քիչ-քիչ կարծում եմ ավելանա։ Երեխեք, հենց եկեք, հիմա չէ։ Չեմ կարող ասել, մի գուցե այդ այդ բաները դրան ասել։ Ես մեկը նշում եմ, որ հիմնադրման օրվանից Քաղաքապետարանը 5 միլիարդ 200 միլիոնից 280 միլիոն է չի տվել, որը մի քանի օր առաջ սանիտեկն ասում էր, որ իր վառելիքի գումարն էր դա։ Եթե հիշում եք, ասես մեր վառելիքի գումարն է եւ մենք չենք կարող մեքենաներ անել։ Այսօր դարձավ արդեն աշխատավարձների գումարը նաեւ։ Այստեղ խնդիր կա, սա սանիտեկի հերթական սաբոտաժն է Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացուց։ Ես իսկս բանը ասեմ, որ սանիտեկը մտել է արդեն սաբոտաժային շրջան, սա հերթական սաբոտաժն է, ինչ որ տեղերից մի գուցե նաև կառավարվող, որը օգտագործելով Երևանի քաղաքացուն, օգտագործելով այս մարդկանց ուժը ուղարկում է, հա, քաղաքապետարանին։ Դուք հասկանալու եք, թե որտեղից է կառավարում։ Միանշանակ, եթե լինի կառավարում, ես կարծում եմ, որ մի գուցե կա, եթե լինի նման, հա, ուղորթում, բնականաբար նախորդ իշխանություններից է գալի։ Մի գուցե նախորդին նախորդ ավելի հավանական է։